այդ պրովոկացիոն հարցը, բայց ես հա Ես խոսակցություն դադարեցնում եմ, քաղաքական հարցեր, քաղաքական հարցեր։ Բան քաղաքական առնով նորմալ է, որ դուք ընտրեք այդ մարդկանց։ Մենք քաղաքական հարցեր կան։ Քաղաքական հարցեր կան։ Նորմալ է, որ դուք ընտրեք մի ընդդիմության ներկայացուցիչ, որը դեռ ժամանակ վերջին բաղերը կուտակավորել է։ Քաղաքական հարցեր կան։ Հիմա որը իսկ ո՞նց որոշեցիք։ Բացի Վահեի հնչեցրած հարցից ես եմ դա որոշում։ Ոչ։ Դե բա հարցից պատասխանեք։ Ձեր հարցին ես չեմ պատասխանում։ Հարցերը հանրապետականին էլ ենք տալիս։ Իրանց համար օքեյ է սա։ Ինչպես է պատասխանում։ Իմ համար օքեյ չի։ Լավ չի։ Ահա։ Համագործակցությունը Հայաստան դաշինքի ասում են, կոշտ ընդդիմությունը լինելու քննադատելու են իշխանության գործունեությունը հատկապես։ Ընդդիմությունը պետք է քննադատի իշխանությանը, ինչը մենք անում ենք։ Ընդդիմությունը ինչպես է գրիտը։ Պետք է լինի արմատական։ Ում դեմ ընդդիմության դեմ պետք չի պայքարել։ Եթե ձեզանի հայոյեն, Արման Եղոյան օրինակ։ Այլ հարցեր։ Ձեր թուրքերից վտանգավոր են համարել։ Ես ձեր հարցերին չեմ պատասխանում, բայց ավելի վտանգավոր է քան այն հարցերին, որոնք որ նպատակահարմար եմ գտնում պատասխանել։ Ես առաջարկեք մի հարց, որը ես կարող եմ ձեզ տալ։ Դա ձեր գործն է։ Դա արդեն ձեր լրագրողական, դա ես թողնում եմ ձեր լրագրողական հմտությանը արդեն։ Արման Եղոյան։ Դե, դա իմ խնդիրը չի։ Արման Եղոյան։ Ասեք, ուսումներով կրկին նկարակ է արցակել, ինչպես եք պատրաստվում այս հարցը լուծել։ Ճշտամին արդեն 3 ամիս է մեր սուվերեն տարածքում։ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության նախկին խորհրդային սահմանների ամբողջ երկայնքով մեր զորքերը եւ Ադրբեջանի զորքերը որևէ կետում կամ շատ քիչ կետերում է, որ կանգնացեն ճիշտ սահմանի ուղղությամբ։ Զորքերը դեռ 90-ական թվականներից Տավուշի մարզում, Գեղարքունիքի մարզում կանգնացեն այնպես, ինչպես այդ տեղանքի լանդշաֆտն է թելադրում երկու կողմերի նպատակահարմարությանը։ Ինչ վերաբերում է վերջին դիադարձություններին, դուք տեսնում եք թե ինչպես է արձագանքում միջազգային համայնությունը, Մինսկի խմբի համանախագահությունը, նաև տեսնում եք նաև մեր բանակի, մեր զորքերի հակադարձ գործողությունը։ Դուք ինչու՞ չեք դուք իրադարձությունները գնահատեք իրենց դինամիկայի մեջ, իրենց զարգացման տրայեկտորիայի մեջ, թե ուն են տանում։ Իսկ այդ դա դինամիկա չի, դա մի դրվագ է, եթե դինամիկա բարի, ես մի խանգարեք, հեվացող ու բանով, եթե դինամիկա բարի իմաստը հասկանայիք կամ ցույց չտայիք, թե չեք հասկացել, կտեսնեք, որ դա ընթացք է, իսկ գերի վերցնելը, եթե քաջ գիտակցում եք, ուրեմն Եթե ինչպես եք մեկնաբանում, դա Եթե քաջ գիտակցում եք, այդ դեպքում մի դեպքը չէի կարող կոչել դինամիկա։ Դինամիկան դեպքերի, մի շարք դեպքերի հասկացա։ Դուքել դա պրոյեկտ մի վարքյան վերջացնեմ, էլի։ Դուք ձեզանից չգիտեմ, շատ քչերը նկատեցին, որ վերջին երկու հարցակումների դեպքում ադրբեջանական զորքերը հետ շփրտվեցին իրենց ելման դիրքեր։ Մեկը Երասխուն Եթե լինում է ռազմական բախում, այո, լինում է ռազմական բախում, ոչ ոք չի կարող երաշխավորված լինել։ Օ, ինչ գիտեք, իրանք են տվել, ով է ասել, որ զոհեր չեն տվել։ Մենք տալիս ենք ավելի շատ, քան երբ կարելի։ Դուք այս անգամ բացառություն անեմ ձեր հարցի ուղակի մեկնաբանություն անեմ, դուք երկու բան ասեցիք, մեկը ճիշտ, մեկը սուտ, մեկը չճշտված տեղեկություն, հա։ Իրանք զոհեր տվել են, դուք երկուսը խառնում եք Երասխի դեպքերով եւ Գեղարքունի Արնովա, կարծեմ լեյտենանտի Մահվան մասին են հաղորդագրություն տվել իրենք, բայց զոհեր ունեցել են մի խանգարեք, էլի։ Ռազմական 6-7 տվեցին նոյեմբերի 9-ից հետո Գեղարքունի Գեղարքունիքի տարածքում, ոնց որ մեր գերիները հատուկ նշանակության ջոկատի մարտիկներ էին եւ նրանց գերի են վերցրել մեր տարածքից թշնամին, իսկ մենք թշնամու զորքից գերի չենք վերցրել, դա ես ասում եմ։ Ես նման տեղեկություն իրենցից գերի վերցնելու մասին չունեմ, դե ոչ չունեք, ուրեմն մի մեկնաբանեք։ Ինչ վերաբերում է Հայաստան, ես խնդրում եմ ընդհանրապես իրադարձությունները դուք գնահատեք ամբողջության մեջ, ամբողջական համատեքստում։ Այո, հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով ժամանակ առ ժամանակ լինում են կրակոցներ եւ բախումներ, ինչպես ձեր նշած Վահե ջան, ձեր բազմաթիվ անգամ հիշատակված նախկին ժամանակներում եւ այս 30 տարի շարունակ մեծ սահմանները անհանգիստ են ու հիմա էլ են անհանգիստ լինում են։ Որ նա դրեցիք, որ կյանքի
ժանկեր փրկենք, այդպես ձևակերպենք։ Այ, բերեք, ասեմ։ Եվս մի մանիպուլյացիա, եվս խաղաղություն լինի։ Չէ, մի հերթով թվարկում եք, եկ։ Հերթով թվարկում եք, կեսը սխալ, կեսը ճիշտ։ Չէ։ Բայց հիմա Բայց հիմա մենք տեսնում ենք ռազմական գործողությունները շարունակվում են։ Անի ջան, եթե դուք ուզում եք, հեսա, ես լավ սխալ թիրախեք էլ ինտրեմ, ժողովուրդ ջան, այդ հարցերը, երևի քիչ կպատասխանեմ։ Ինչ վերաբերում է կյանքեր փրկելուն, եթե դուք պատկերացնում եք Արցախի քարտեզը, եւ եթե դուք պատկերացնում եք նոյեմբերի 9-ի 10-ի ռազմաճակատի գիծը, դուք պետք է հասկանաք, թե խոսքը ո՞ր մարդկանց կյանքերի մասին է։ Խոսքը թաղավարտ, կարմիր շուկա, մարտունի, աղդամ, մարտակերտ, գծի երկայնքով կանգնած մարդկանց կյանքերի մասին է, որը որոնց կյանքերը փրկել չէր հաջողվի, եթե Շուշիից հետո ճեղքում լիներ դեպի Աղդամի թիկունք, սա պարզ երկրաչափություն է, քարտեզով էլ կարող եք պատկերացնել, այսինքն ռազմական տեսանկյունից կռիվը մարտը վարվում է այնքան ժամանակ, քանի այդ մարտի արդյունքը կարող է քո կողմը լինել տեսականորեն եւ գործնականորեն։ Երբ որ դու տեսնում ես, որ արդեն յուրաքանչյուր հաջորդ քայլից հետո նույնիսկ տեսականորեն շանս չունես թեքել դեպի քո կողմ մարտի արդյունքը, այդ ժամանակ արդեն մարտը դադարեցվում է, ինչպես բոլոր մարտերում է։ Ես դրա համար տարանջատեցի երկու թեմա։ Մեր Հայաստանի սահմաններին եղած կրակոցները, որոնք առանձին թեմա են եւ հաճախ լինում են Արցախի, լինում էին նախկինում էլ Արցախյան խնդրից անկախ պատճառներով, ամենատարբեր առիթներով։ Դուք խոսում եք Արցախյան պատերազմի մասին։ Դրանք երկու չեք համարում պատերազմի ուղիղ հետևանք։ Ոչ, այս կրակոցները ոչ, որովհետև Պավոշում, Գեղարքունիքում կրակոցներ 90-ականներից հետո միշտ էլ եղել են։ Ես չեմ հիշում, որ Գեղարքունիքը այսպես է, Հայաստանի Հանրապետությունը այլևս, այսինքն հիմա այլևս Հայաստանի Հանրապետության տարածքներն են։ Այլևս չէ, 30, չէ, վիճելի չեն, հա։ Մի աղավաղեք։ Ինչո՞ւ չեր ասում հանձնաժողով ստեղծենք, որոշենք Հայաստանինն է թե Ադրբեջանինն է։ Չէին ասում եք այդ միջազգային դիտորդներին վերենք տեղակայ Մայ ադրբեջանական սահմանին չէին ասում խաղաղապահներ տեղադրենք, ռուսական զորք հապոկեին չէին դիմում։ Ահա, եթե դուք իսկապես ուզենայիք որևէ հարց լուսաբանել, դուք այդ հարցը վերաբերալ ամբողջական տեղեկատվությունը կտրամադրեիք ձեր ընդհանրապես իրերի դասավորությունը եւ պատճառը հետևանքային կապը, ոչ թե պրիմիտիվ տարական այն ժամանակ կանեիք, պատճառը հետևանքային կապը հետեւյալն է, որ տարածաշրջանում, եթե նորություն է ձեր համար, դա լասեմ, անհանգիստ է ընդհանրապես։ Այն ժամանակ Սիրիայում կռիվ չկար, այն ժամանակ Իրաքի հյուսիսում կռիվ չկար, այն ժամանակ Հայաստան կռիվ չկար, Հայաստան կռիվ չկար, Արցախը այդ մամի ձեր ասած ժամանակներում, չէ, դուք ախր հարցը տալիս եք, բայց այդ հարցի տակ ինֆորմացիան սխալ է։ Հայաստանի սահմանները երբեք մի ընդհատեք, երբ որ ես խոսում եմ, կվերջացնեմ, նոր կհարցնեք, խնդրեմ ձեր հարցը։ Հայաստանի սահմաններին ձեր ասած խաղաղ ժամանակներում զոհվել է 2500 մարդ, դուք տեղյակ եք։ Ժաման, ասում եմ, ձեր ասած խաղաղ ժամանակահատվածներում Հայաստանի տարածքը 24 տարում, 94-ից մինչև հա։ Իսկ 44 օրում մենք հիմա չէ, բայց մենք ես դա չեմ վիճակում, ասում եք խաղաղ էր, դուք մի թռեք մյուս հարցին։ Այսինքն 2500-24 տարում դա խաղաղություն է համարվում։ Ձեր համար ի՞նչ տարբեր։ Այո, սահմանին կրակոց թշնամու գնդակից զոհված։ Դուք ասացիք, որ 23 տարին ու 44 օրը մեկ է, հա, նույն բանը։ Չէ, մեկ չի, դուք ասացիք, որ խաղաղություն էր, ես դա եմ վիճարկում։ Որդ, ցան չեմ զգում, որ դրամա բանական շղթան չեք կարում, պարոն ժողովուրդ ջան, ասենք սա կներեք, սա որակ չի, էլի խոսակցության։ Ես ինչու գերի չեմ։ Այո, ձեր իշխանությունը դուք եք ղեկավարում, դուք ձեր հրամանատարության ներքո եք։
երբ որ անհրաժեշտություն կա, գերել է վերցում, երբ որ անհրաժեշտություն կա, փոխանակվում է։ Չեմ կարող ինքս այստեղ արկանալ։ Բայց ես կարծեմ ասել եի, չէ՞ որ ես ձեր հարցին չեմ պատասխանում։ Ոչ քաղաքական։ Այհենց նման վերաբերմունքի համար Վահե ջան չեմ պատասխանում։ Մի վարկյան չի, այլ հարցեր կան։ Այլ հարցեր կան։ Խորթային միության սահմանը։ Մի խանգարեք։ Պարոն Եղոյան։ Խորթային միության միջի պատասխանը։ Խորթային միության սահմանը որոնք են, պարոն Եղոյան։ Բայց ջան, ինձ շփոթում եք դուք երևի։ Ես ոչ մեկ չեմ շփոթում, ես հենց։ Դե ուրեմն խնդրում եմ ձեր ընդհանրապես բառապաշարը ձեր պարտավոր չեմ։ Ես եմ որոշում դա։ Դուք ասում եք խորթային միության սահմանը։ Ես խնդրում եմ ընդհանրապես ձեր բառապաշարը։ Ես խնդրել պարտադրաբանը։ Կարող եք, բայց հետո պիտի լրեք, լսեք պատասխանը, ընդհանրապես ձեր բառապաշարը, խոսալու ոճը, ոճը բերեք, համապատասխանեցրեք, ինձ հետ խոսելու պատշաճ, մի վարկյան թողեք ավարտեմ։ Ես չգիտեմ որ նա ձեր ինձ հետ խոսելու պատշաճ ունի, որ թող պատասխանելու այդ իմ հետ խոսալու ոճը չի։ Ես եթե նպատակը համար կգտնեմ, կպատասխանեմ։ Եթե չեմ գտնի նպատակը համար, չեք կարող դուք ինձ խնդրանքով, որովհետև դուք ձեզ պահում եք ոչ պատշաճ բառապաշարով եք արտահայտվում։ Ոչ պատշաճ։ Ես դες խնդրում եմ մեկնաբանել ձեր այն պատասխանը։ Ախ, բայց ջան, դու լավ ես ճանաչում։ Պարոն Եղոյան, ես դες շատ նորմալ հարց եմ տալիս, խնդրում եմ մեկնաբանել ձեր խոսելու տոնը, բառապաշարը եւ ոճը։ Խնդրում եմ համապատասխանեցնել ինձ հետ հարաբերվելու ոճին, պահել բարձրագույն հարգալից մակարդակում, հասկանալի է։ Հիմա արդեն ուշ է, կխոսանք հետո, այլ հարցեր կան։ Չեք կարող, որովհետեւ արդեն ձեզ սխալ եք պահել, չեք կարող։ Ես ընդհանրապես ձեր հետ պարտավոր չեմ խոսում։ Մենք լրագրողենք, հարց ենք ուզում։ Խնդրում եմ, հիմա ուղիղ եթերում եմ, միայն ես եմ հասկանալիս։ Դուք հնչեցիք ինձ, ասացիք, որ Հայաստանի Հանրապետության խորհրդային միության սահմանների հետ կապված ես պարզ չեմ ասում, այժմ։ Այդ սահման ինձ ես պարզ չեմ ասում։ Չէդ հարցը դուք եք տալիս։ Եվ ձեր խնդիրն է, որ ես դա ձեր խնդիրն է, դա ձեր եւ ձեր։ Ձեր կողմից դա ձեր եւ ուսանողանպես առաջին միջադեպը չի, եթե հիշեմ։ Ընդհանրապես ձեր հետ հիմա պոլեմիկայի մեջ չեմ ուզում հարց եմ տալիս ուրիշ։ Որոնք են ՀՀ սահմանները, ըստ ձեր ասածի կոորդինատներով ասեմ։ Ոչ կոորդինատներով։ Բայց ինչով։ Այն որ ասում եք, որ պետք է ճշգրտի դեմարկացիա արվի եւ այլ ֆորմատ։ Ուրեմն ձեր այդ հարցին ես մեծ հաճույքով կպատասխանեի, եթե հարց տվողը դուք չլինեիք, քանի որ դուք ձեզ որովհետև դուք ձեր խոսքում, միջանկյալ խոսքում օգտագործում եք ոչ պատշաճ։ Չէ, թող մեկը պատասխանելու է, այո։ Պատասխան չեմ ասել, հետ կտան կլսենք, որ ես տնտեսական չեմ ասել։ Կամ այդ ոչի մի բան։ Եվ դուք չեք հասկանում, որ մենք հիմա պոլեմիկայի մեջ ենք, այսքան լրագրող հիմա մեզ։ Ես պոլեմիկայի մեջ եմ ձեր հետ, եւ թող նայ ով ուզում է։ Ես ֆրակցիոն ֆորումի կարիք, ես ձեզ հարցնում եմ, որն է Հայաստանի Հանրապետության սահմանը։ Այո, ասենք դու իմ ինչ իմ կամքի հետ ասենք դուրս ես եկել ու ինչի վեճի։ Ես պարզ շարտ այդպես իմ կամքը։ Դե պետական պաշտոնյայում ունեմ կամքս արտահայտել, այդ կամքը չի փոխվել։